Ազգային դրոշներով ձիավորների այսպես կոչված վայրի դիվիզիան ու ևս 10,000 մարդ ոտքով ամբողջ Ինգուշետիայից շարժվում են դեպի խորհրդարանի շենքը, որտեղ քվեարկության է դրված Չեչնիայի հետ սահմանային նոր համաձայնության հարցը։ Պահանջում են իրենց հողերը չտալ Չեչնիային։ Ինգուշետիայի և Չեչնիայի միջև տարածքների փոխանակման համաձայնագիրը ստորագրել են երկու հանրապետությունների առաջնորդները սեպտեմբերի 26-ին։ Ինգուշները համոզված են, փոխանակումն արդար և համարժեք չէ։ Լարվածությունն անվերահսկելի դարձավ, երբ հրապարակվեց քվեարկության արդյունքը, պատգամավորները հաստատել են համաձայնագիրը։ Ուժայինները նախազգուշացնող կրակով նրանց էվակուացնում են պարլամենտի շենքից, սկսվում է անկառավարելի ծեծկրտուք։ Մեկ ժամ անց սկսվել է ամենաիսկական սկանդալը։ Ցուցարարների հետ զրույցի եկած պատգամավորները հայտարարել են, որ քվեարկության արդյունքն իրականում բոլորովին այլ է եղել։ Պաշտոնապես 25 պատգամավորներից համաձայնագրին կողմ է քվեարկել 19-ը։ Հիմա 15 պատգամավորներ պնդում են, որ իրենք դեմ են քվեարկել։ Վաղը կանցկացվի նոր քվեարկություն։ Ցուցարարներին աջակցում են տարեց ինգուշները, իմամները։ Ինգուշետիայի սահմանադրական դատարանը հայտարարել է, որ առաջնորդների համաձայնության փոխորդարանի հաստատումով չեն կարող հողեր փոխանակվել։ Հարցը պետք է դրվի հանրաքվեի։ Անի Ավետյան, ժամը լրատվական։